Ցավոք պետք է նշեմ, որ քրեակատար Աբովյանի քրեակատարողական հիմնարկի պետ Woman Մանուկ Հարությունյանը չի դադարեցնում խոխոնջ տանգումները իմ կնոջ դատապարտյալ Սոնա Մալումյանի նկատմամբ։ Ինչով է դա արտահայտվում։ Արտահայտվում է նրանով, որ նա իր աշխատակիցների ստիպում է, որ նրանք ցուցմունքներ տան, գրեն, որ Սոնա Մալումյանը սենց-սենց ինչ-որ կարգա խանգարում, օրենքա խախտում եւ այլն։ Լավ, իդեպ այդ ցուցմունքներից հետո իմ կինը հայտնվում է պատժախցում։ Հիմա, քանի որ պատժախցից դուրս գալուց հետո մենք բնականաբար բողոքարկում ենք, բողոքարկման ընթացքում նյութեր են հավաքված, մենք պահանջում ենք, որպեսզի հասկանանք նյութերը, ինչի մասն է խոսքը, ինչ է կատարվել, որտեղ, ինչ։ Քրեակատարական հիմնարկի պետը նորից ու նորից Woman Մանուկ Հարությունյանը, որը երևի թե արդեն ավակ Հարությունյան է դարձել, ասում է, որ անվտանգության նկատառումներով մենք իրավունք չունենք ձեզ տրամադրել այն ցուցմունքները, որոնք տվել են աշխատակիցները։ Այսինքն, բարբերաբար մենք մեղադրենք որոշ հանցանքների մեջ, որի մասին գաղափար չունենք եւ չենք էլ կարող ճանաչել, թե լավ, ինչ հանցանք ենք մենք արել։ Այսինքն, հասկանալի է, որ Մանուկ Հարությունյանը աշխատակիցներին ասում է՝ գրեք, նրանք գրում են, որովհետեւ դա իմ մարդիկ աշխատանքի մեջ են, որ չգրեն, բնականաբար աշխատանքից կազատվեն։ Լավ, ասենք թե մենք խախտել ենք, բարի եղեք տրամադրել այն նյութերը, որ ինչ է կատարվել։ Նա բարձրաձայն հայտարարում է, որ տեսակցությունից հետո Սոնա Մալումյան, այսինքն իմ կինը, բարձրաձայն հայհոյել է, ես չգիտեմ, կառավարությանը, հայհոյել է ինչ-որ անձանց, որ ինքը չգիտի, եւ այլն, այսինքն անհեթեթ ինչ-որ արտահայտություններ, դիմելով տարբեր ատյաներին, այսինքն քրեակատարողության վարչության պետին, արտարարության նախարարին, ես էլ չգիտեմ, որտեղ ասես, արդեն մնացել է դիմելու միմյան երկրի նախագահին, որին ես դիմել եմ, որտեղ ես նշել եմ, որ պարոն նախագահ գոյություն ունի օրենք, որը չի կատարվում ոչ մի կերպ, այսինքն Օսիկյանը ասում է պարոն, Մանուկ Հարությունյանը նախարար արտահայտության, ընդհանրապես չի պատասխանում այդ հարցին, հիմա դիմել եմ ձեզ, այս հարցին լուծում տվեք։ Ըստ էության ստացվում է մի բան, Աբովյանի քրեակատարողական հիմնարկը պետությունը պետության մեջ, իր նախագահով հանդերձ, բայց ասեմ ավելին, որ այդ նախագահան քրեակատարողական հիմնարկի նույնիսկ կարողանում է հասնել այն աստիճանի, որ ամբողջ Հայաստանի Հանրապետությունը նրա վրա չի կարողանում ոչ մի օրենք իրար ասել, նա ունի իր օրենքները, նա ունի իր գրված օրենքները եւ դրանով շարժվում է, ասես եթե օրենքով իմ կնոջը դատապարտել եք Հայաստանի Հանրապետության քրեական եւ այլն, այսօր նույն քրեական օրենքը Հայաստանի Հանրապետության թույլատրում է, որ այդ մարդը դուրս գա բարձ կալանքի։ Ինչն է պատճառը։ Եթե դրական պատասխան չստանամ, ես պաշտոնապես հայտարարում եմ, վերցնում եմ ընդամենը մի վրան, գնում եմ Աբովյանի քրեակատարողական հիմնարկի դարպասների մոտ եւ հայտարարում եմ անժամկետ հացադուլ, ասեմ, որ այդ նույն պահից անժամկետ հացադուլ կհայտարարի եւ իմ կինը Սոնա Մալումյանը, ու ավելի լավ է մենք հացադուլով, ես չգիտեմ, թե վերջի ինչ կլինի, դա անժամկետ է լինում միանշանակ, որտեւ մեր երեխաները անչափահաս, որը 7 տարեկան է, մյուսը 12 տարեկան, ի՞նչ տարբերություն, որ ծնողները չեն հասնում իրենց ուզածին, վաղը իրանք ընդհանրապես այս Հայաստանի Հանրապետության մեջ չունեն ոչինչ անելու, երբ որ կնայեն իրենց ծնողները, ոչինչ չեն հասնում, ավելի լավ է հացադուլի հետ մեկտեղ մենք հասնենք մեր ուզածին, կամ կհասնենք, կամ չէ,